Ոնց եք։ Բարև նունջան։ Բարև, քեզ համար լավ նորություններ ունեմ արի։ Հայ, ինչ նորություն էլ ասա։ Սիրտս պայթում է ասա։ Նախ պիտի ասեմ, որ քեզ շուտով տատիկ են ասելու։ Վայ, այդ ցավը տանել ջանիդ մեռնեմ։ Ես 7 տարվա երազանքս վերջապես կկատարվի։ Այ, լսի Ռուբոյին ասել ես գիտի ինքը։ Հայ, իհարկե ասել եմ, դե ինչպես բոլոր տղամարդիկ, նա էլ շոկի մեջ ընկավ։ Բայց մտածում եմ, որ այդ մտքի հետ կհարմարվի ու հետ կգա, մի քիչ վիճեցինք ճիշտ է գնաց, ու նաև մտածում եմ, որ նա ինձ երբեք չի ասի, որ երեխուց ազատվեմ, որովհետև նա երեխայի մասին միշտ երազել է ու հետ կգա։ Լսի, դրա համար գիշերը տուն չէր եկել ու դրա կինը ամբողջ գիշեր կատաղած գնում գալիս էր։ Հենց դրա համար գիշերը տուն չի եկել։ Եվ դու ամենահետաքրքիրը դեռ չգիտես։ Ինչ է դե ասա իմանամ։ Հարսը տեր եկել։ Ինչ ես ասում լսի։ Եկել էր կիսվում էր իմ հետ։ Ես էլ ասեցի ամուսնուդ նկատմամբ մի քիչ ուշադիր եղի։ Միգուցե սիրուհի ունի։ Այ լսի, դեմք ես գիտես դեմք, միգուցե սիրուհի ունի։ Լսի կասկածը գցել ես սիրտը, ինչ ասեց հետո։ Դե ինչ պիտի ասեր, սկզբում հերքեց, հետո սկսեց մտածել, բայց շատ խանդոտնա։ Կարող է սպանի տղուտ։ Գլուխը պատով կտա թե կսպանի։ 7 տարվա մեջ չկարողացավ այդ չբերը մի հատ երեխա բերել։ Դու ես մի քանի ամիս է որ հանդիպում ես Ռուբոյի հետ, արդեն հղի ես։ Այդ ո՞նց եղավ բա։ Լավ։ Հիմա ես քեզ բան եմ ասում։ Դու ես պիտի օգնես։ Եթե սաթիկը քայլեր չձեռնարկի, քո տղեն բաժանվողը չի։ Ու մենք ամեն ինչ պիտի անենք, որ սաթիկը իմանա այս պատմության մասին։ Եվ նաև այն, որ քո տղան շուտով երեխա է ունենալու։ Եթե նա իմացավ դրա մասին, կթողնի ու կգնա։ Ավելի լավ, թողնի ու գնա։ Դուք կամուսնանաք, երեխան կծնվի, ամուր լավ ընտանիք կունենաք։ Ասա ինչ պիտի անեմ ես։ Ուրեմն այսպես, երբ տեսնում ես, որ հարմար պահ է, այսինքն Ռուբոն հեռախոսը թողել է տանը կամ սեղանին եւ սաթիկը շրջակայքում է, այսինքն կարող է նայել ամուսնու հեռախոսին, ինձ զանգում ես։ Իսկ ես այդ պահին մի շատ հետաքրքիր SMS եմ ուղարկում Ռուբոյին։ Սաթիկը կվերցնի, կկարդա ու ամեն ինչ կհասկանա։ Եղավ, պայմանավորվեցինք։ Բայց մի բան ասեմ քեզ։ Ռուբոն երբեք չպիտի իմանա, որ այս գործի մեջ իմ մատը խառն է։ Եղավ։ Դե ես գնացի։ Աստված մեզ հետ։ Լավ։ Կներես կեսուր մայրիկ։ Կներես, որ քեզ խաբեցի։ Բայց քո տղան առանց սրա լուրջ քայլերի չի գնա։ Բայց ոչինչ։ Ես հղի կմտնեմ ձեր տուն։ Մամնուն են ինենց լավ աղջիկա, այսքան տարի ապրում եմ այստեղ, մենակ իրա հետ եմ կարողանում շփվել։ Հա։ Իսկ այսօր եք գնում, շուտ եք գալու։ Դե հա, էլի երեք։ Պատժան, ես մեկ մտնեմ ցայվում դուրս գամ, կգնանք։ Հա։ Գլուխս մի տեսակ ցավում է, մի քիչ գնամ պարկեմ, հա ես։ Մարիշ, ի՞նչ է վերցնում առակոսը։
Նունեն ով է։ Բարև կյանքս։ Ընդամենը մեկ օր է չեմ տեսել քեզ, բայց հասցրել եմ կարոտել։ Իդեպ այսօր բժշկի գնացի, հղիությունս արդեն 8 շաբաթական է։ 7 ամսից մեր բալիկը կծնվի։ Կուզեի քո նման տղա ունենալ։ Համբուրում եմ։ Մի րոպե, ոնց է մեր բալիկը։ Նունեն ով է։ Սպասի իմ հեռախոսում նայեմ մեր հարևան ունենա թե չէ։ Հա էլի։ Մեր նունենա։ Սպանել եմ։ Երկուսի դեռ սպանել եմ։ Այդ ում տուն ես ուզում քանդես։ Այ փչացած, լկտի։ Այդ ում համար ես ուզում երեխա ունենաս, կասես ինձ։ Այդ հանգստացի ու մի գոռա։ Ռուբոն ինձ է սիրում։ Ինչ ես խոսում աղջի։ Ոնց կարենքը քեզ սիրի։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Դու ես ամեն ինչ դիտավորյալ ես անում, չէ՞ ուզում ես իմ տունը քանդես։ Դրա համար է ելորը մեծ խոսում։ Նա ձերքդ քաշի ու հանգստացի ու մի գոռա։ Կգոռամ հիմար աղջիկ։ Դու հասկանում ես ինչ ես անում։ Դու իմ տունն ես քանդում։ Հա? Իսկ 7 տարի է դու արդեն երեխա չես ունենում։ Ես մեղավոր եմ, հա որ հղի եմ։ Ես մեղավոր եմ։ Ես երեխա կունենամ, լսում ես։ Չես ունենա։ Ես երեխա կունենամ, Նունե։ Չես ունենա։ Կունենամ։ Ախ։ Նունե։ Ես ինչ արեցի։ Նարկեմ։ Նունե։ Նունեին տեղափոխեցին հիվանդանոց։ Դժվարությամբ, բայց բժիշկներին հաջողվեց փրկել նրա կյանքը։ Հենց հիվանդանոցում էլ Ռուբենը իմացավ, որ Նունեն հղի չէր, ու ոչ մի երեխա էլ չկար։ Նունեն չարությունից պատմեց Ռուբենին ողջ եղելությունը։ Ռուբենն ու Սաթենիկը հիասթափված Ալվարդից տեղափոխվեցին այլ բնակարան։ Մեկ տարի անց Սաթենիկը հղիացավ ու որդի պարգևեց սիրելի ամուսնուն։